վարկյան, մի վարկյան, եկեք մի քիչ առաջ գնանք։ Հա, հողին կանգնել, չէ։ ԲՀԿ առաջնորդին կալանավորելու միջնորդություն է ներկայացվել դատարան։ Ձեր կարծիքը այս ընդհանուր պրոցեսների, ընդդիմության, հա, լիդերների նկատմամբ քրեական հետապնդումների և կարծես թե Փաշինյանի խոսքերը կատարվում են, պարոն Կարապետյան։ Ապօրինությունները շարունակվում են։ Իսկ Կարապետյան, որպես մեր երկրի ներդրումային այսպես հեղինակությունը, այս այն ամենը ինչ կատարվում է Կարուպյանի հետ, օրինակ, այս օրերին։ Մեր երկրում վերջին տարիներին բացարձակ ներդրումներ չեն եղել, դրա համար դրա վտանգը իրենք չեն տեսնում։ Ես շատ մեծ վտանգ եմ տեսնում։ Իրենց բոլոր քայլերը կանգնեցնում են թե ներքին ներդրողներին, թե արտաքին ներդրողներին։ Այդ Ծառուկյանը գլխավոր ներդրողներից մեկն էր։ Այն մարդու չուճելներն էլ գողացան, հիմա ինչ բան։ Առյուծներին էլ քնացրին։ Առյուծներին էլ քնացրին։ Դա առյուծներին ոչինչ, հետները կտանեն ազգային ժողով, կզարթնցնենք, կտանեն ազգային ժողով։ Չուճելները չհասկացա։ Պարոն Կարապետյան, նախատեսվում է միասնական հանդիպում։ Հարց էի տալիս։ Հնարավոր է, որ փողոցային պայքար սկսվի։ Մենք ասել եմ, փողոցային պայքար անպայման լինելու է մեկ անգամ։ Երբ կլինի։ Եվ վերջնական։ Պարոն Կարապետյան, վերջին դատական նիստին կրկին այս վայրից հայտարարեցիք, որ եթե Սահմանադրական դատարանում պարոն Վարդևանյանը, այսպես ասած, ձեր խոսքերն են մեջբերում, գազ տա, դուք վարչապետ կդառնաք, ի՞նչը խանգարեց պարոն Վարդևանյանին։ Վարդևանյանը իմ սպասելիքներից էլ շատ գազ տվեց, բայց այնտեղ Զապարոժեց էր կանգնած։ Ոչ մի գազ չվերցրեց։ Պարոն Կարապետյան, հայտարարել էիք, որ ընդդիմությունը միասնական մարմին ձևավորելու մտադրություն ունի, երբ այդ մարմնի գործունեությունը կմեկնարկվի։ Դե, բայց դուք տեսաք, արդեն հիմնական ուժերով մենք հայտարարությունը արեցինք։ Դրանից հետո հեսա կլինեն այլ ուժերի արձագանքներ, արդեն ունենք արձագանքներ, երբ կհամարենք արդեն հարմար, դա կձևավորվի։ Հանդիպում ունեցել եք ձեր այն անդամների հետ, ովքեր ազգային ժողովում պետք է աշխատեն և ինչ ռազմավարությամբ։ Հանդիպում ունեցել եմ։ Հունիսի 18-ին ձեր վերջին հարցազրույցի ժամանակ ասել եք, հայտարարել եք այս համախմբված ընդդիմության մասին ու կոնկրետ, որ պետք է համակարգող խորհուրդ ստեղծեք, ուղիղ եթերներով ժողովրդի հետ այսպես կապի մեջ դուրս գաք և այլն, բայց այս քայլերից կարծես թե դեռ ոչ ոք չի իրականացվել։ Ուզում եմ հասկանալ, ինչ է նախատեսում անել, ինչու ընտրեցիք ԱԺ-ն։ Այդպես չի, մենք քայլ-քայլ հիմա արեցինք 5-ը ամենաընդդիմադիր ուժերով հայտարարությունը, դրանից հետո հաջորդ քայլերը կլինեն։ Ես ձեզ ասել եմ, մենք հերթով քայլ-քայլ գնալու ենք առաջ, դրա համար էլ ընտրեցինք ազգային ժողովը։ Ինչու ընտրեցիք ԱԺ-ն, կներեք, խնդրում եմ ավելի պարզաբանել ու ինձ հետաքրքրում է նաև, արդյոք մանդատներ վերցնելով դուք իշխանության լեգիտիմությունը չեք ճանաչում։ Բացարձակ։ Կամ ընտրության արդյունքները չեք ճանաչում։ Իշխանությունն էլ չուզեց իր լեգիտիմությունը ճանաչել։ Ես արել էի կոնկրետ առաջարկություն։ Գնանք, օգնենք ձեզ, եթե իրոք հաղթել եք կամ հաղթում եք, գնանք, ընտրվեք ճիշտ ձևով, օրինական ձևով, մենք էլ ձեր լեգիտիմությունը կճանաչենք։ Իրենք այլ ճանապարհ ընտրեցին։ Այդ դեպքում, եթե Պարոն Կարապետյան, դուք մինչև մանդատներ վերցնելու որոշումը ձեր ընտրողների հետ շփումներ են ունեցել ձեր թիմակիցները, որքանով ազդակը ընտրողներից եղավ, հա, վերցնել մանդատները։ Ազդակը իհարկե ընտրողներից նույնպես եղավ, բայց գլխավորը դա այն հաշվարկներն էր, որը ցույց տվեց ամենակարճ ճանապարհը Փաշինյանին հեռացնելու համար։ Պարոն Կարապետյան, դուք նախընտրական շրջանում նաև քննադատություններն են շատ, որ վերցրեցիք, համաձայնեցիք մանդատներ վերցնել։ Դա ուղղորդված քննադատություններ են, մենք դրան բացարձակ նշանակություն չենք տալիս, քանի որ հենց առաջի օրից Փաշինյանը, նրան աջակցողները սկսեցին այդ թեման շրջանառության մեջ դնել, իրենց թվում էր, մենք իրենց պրովոկացիաներին կուլ կգնանք, բայց իրենց չհաջողվեց իրենց։ Պարոն Կարապետյան, դուք ընտրական շրջանում ակտիվ հանդիպում էիք ֆերմերների, գյուղացիների հետ և նրանց խնդիրները հենց առաջին աղբյուրից լսում էիք։ Այս փուլում էլ շարունակելու եք իրենց հետ ակտիվ հանդիպումները և իրենց խնդիրները վերհանել հենց ազգային ժողովում ու լուծումներ գտնել։ Ոչ միայն ազգային ժողովում, դուք գիտեք, հիմա մեր ֆերմերները, գյուղացիները, բիզնեսմենները շատ մեծ խնդիրներ ունեն։ Մենք ամեն օր ենք դա թմբկահարելու, առավել եւս ազգային ժողովում, ու ամեն ինչ անելու ենք, որ մեր մոտեցումներով ինչ որ լուծումներ ունենանք։ Մի խումբ գյուղացիները ճանապարհը փակել էին, կարկուտից վնասված, փոխհատուցում էին պահանջում նաև այս շրջանում։ Ճիշտն ասած, ես ուշադիր չեմ եղել, չգիտեմ ինչի մասին։ Պարոն Կարապետյան, դուք ասում եք մի անգամ է լինելու հա իշխանափոխությունը եւ վերջնական։ Խնդրում եմ կոնկրետ կասեք, երբ է նախատեսում, երբ է պլանավորում, դա լինելու է փողոցային պայքար, հանրահավաք, ինչ է լինելու, մի քիչ ավելի մանրամասն կներկայացնեք դիտողներին։ Դրա համար մի քանի տրիգերներ են պետք։ Մենք ուշադիր ենք լինելու այդ տրիգերների առկայության դեպքում կլինի թե փողոցային պայքար, թե ազգային ժողովում պայքար, ամեն ինչ միասին պետք է լինի։ Պարոն Կարապետյան, նախորդ գումարման ազգային ժողովի Եվ դուք եւ պարոն Քոչարյանը հայտարարում են, որ փողոցային, այսինքն մինչեւ այսպես մանդատները վերցնելը, ասում եք, որ պետք է փողոց դուրս գաք եւ այլն, բայց այսպես ստացվեց, որ մանդատները վերցրիք։ Այսպես սրանից կարող ենք ենթադրել, որ մանդատները վերցնելով մենք, այսինքն դուք ի սկզբանե գիտակցում եք, որ չունենք այնքան ռեսուրս, որպեսզի հարցը ձեր վերջնանպատակին հասնեք փողոցում, այդ պատճառով դուք մանդատները վերցրիք։ Նայեք, քանի որ մենք գնում ենք օրինական ճանապարհով իշխանափոխության, հիմա դուք կարող եք չկասկածել, ձեր մտածած ձևով ամեն ինչ կարելի է անել, բայց դրանով ցնցումների կբերենք երկիրը։ Դրա համար գնում ենք օրինական ճանապարհով իշխանափոխության, կգա օրը, մենք բոլորս հիացմունքով ականատես կլինենք։ Այդ ճանապարհով գնում եք, Փաշինյանը կարծես իրավական, հա, գործիքակազմն է կիրառում, մտավախություն չունեք, ընդդիմության լիդերներին կալանավորում է, անդամներին կալանավորում է եւ բնում կխեղդի, էլի այդ պայքարը։ Ոչ մի բան ինքը բնում չի կարող խեղդել, որովհետև դուք տեսաք, որ ընդամենը Փաշինյանը հավաքեց բոլոր կեղծարարություններով, բոլոր ռեպրեսիաներով, բռնություններով չկարողացավ հավաքել այն տոկոսը, որը իրեն կդարձնի լեգիտիմ իշխանություն։ Ինչով է ոչ լեգիտիմ, ներողություն, 720 հազարից ավել ձայն է ստացել, ինչով է ոչ լեգիտիմ իշխանությունը։ Դե եթե դուք համարում եք լեգիտիմ, եթե կուսակցությունները այսպես թեքվեք, կուսակցությունները թոս փչեցին, որ ինքը դառնա վարչապետ, ուրեմն դա լեգիտիմ։ Ազգային ժողովում ո՞րն է լինելու ձեր առաջին օրենսդրական նախաձեռնությունը, պարոն Կարապետյան։ Չգիտենք ինչ կան ընտրել։ Օրը կգա կտեսնենք ինչ կան ընտրել։ Ո՞րն է լինելու ձեր առաջին նախաձեռնությունը։ Փաշինյանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը ինչ որ բան հայտարարել է, հետո Ո՞րն է լինելու ձեր առաջին նախաձեռնությունը ազգային ժողովում, պարոն Կարապետյան, քաղաքական։ Մենք այդ կանոններով չենք ուզում, մենք ուզում ենք բացարձակ հաղթանակ։ Պարոն Ո՞րն է լինելու ձեր Գյումրիի հետ կապված, եթե ժամանակավոր պաշտոնակատարը մանդատը վերցնի, արդյոք կոլապս չի լինի, Նիկոլ Փաշինյանն էլ հայտարարել էր արտահերթ ընտրությունների մասին Գյումրիում։ Դուք մի քիչ շատ եք շտապում, կգա օրը, դուք ամեն ինչ կտեսնեք։ Ձեր թիմակիցների նկատմամբ հայտարարում եք, որ ազգային ժողովում ձեր լիազորություններն օգտագործելու եք պետության դեմ, պետության շահի դեմ ուղղված ցանկացած, օրինակ, անօրինականությունների դեմ, բայց կարող ենք ենթադրել նաև, որ դուք նաև դեմ Այսինքն, երբ որ օրինակ ինչ որ նախագծեր, օրենքներ, ես այդպես եմ հասկացել, եթե օրենքները պետության շահերին դեմ լինեն, իսկ եթե շահերին դեմ չլինեն, այսինքն իշա Հայաստանի Հանրապետության իշա Հայաստանի Հանրապետության ցանկացած հարց մենք նորմալ նայելու ենք։ Պարոն Կարապետյան, հայտարարել եք, որ Ռուսաստանի Դաշնությանն եք դիմելու սահմանափակումների հետ վերաբերյալ։ Ո՞ւր է հասել։ Կներեք, ամեն ինչ անելու ենք իշա Հայաստանը եւ հայ ժողովրդի։ Եթե անգամ դա այդ առաջարկը փոփոխություն է նախագծերի հեղինակը լինի իշխանությունը։ Ու ես կասկածում եմ, որ իշխանությունը կունենա այդպիսի առաջարկ, դրա համար կտեսնենք։ Իմ հարցին կպատասխանեք, որտեղ է հասել այդ գործընթացը, Ռուսաստանին պետք է դիմեք սահմանափակումները մեղմելու համար, սկսվել են, որտեղ են հասել այդ գործընթացները։ Դա մենք բոլոր ընդդիմադիր ուժերով միասին ենք դիմելու, դրա համար հենց առաջի հավաքը կլինի, մենք այդ քայլին կգնանք։ Երբ եք նախատեսում այդ առաջին հավաքը ընդդիմության հետ։ Միասնական հանրահավաք էիք ուզում անել։ Հիմա փաստորեն ոչ մեկ փողոցում Հիմա առաջի չկա, ոչ մեկ քայլ, ոչ մի չի դուք դժգոհում։ մի քիչ շատ եք այդ փողոցը սիրում։ Օրինակ, ինչի համար եք այդքան ոգևորվում այդ փողոցով։ Չէ, դուք փաստորեն ընդունել եք ընտրությունների արդյունքները, Մենք որ չենք մանդատ ընդունել եք ընտրությունների արդյունքները, բայց ընտրությունների արդյունքները չընդունելը միայն փողոցով չի լինում։ Պարոն Կարապետյան, ձեր թիմի Նարեկ Կարապետյանն անձամբ վերցնելու է մանդատը։ Նարեկ Կարապետյանը անձամբ վերցնելու է մանդատը։ Պարոն Կապտյան, ձեր թիմակիցների հետ նաև հետընտրական փուլում են քրեական գործեր, հետապնդումներ շարունակվում, չի մտահոգում սա եւ ինչու է նաև հետընտրական փուլում իշխանությունը այդպես վարվում։ Մենք դրա դեմ ամեն օր պայքարում ենք, արդեն դուք տեսաք իրենց այդ թեզերը, որ մենք կաշառքներ ենք տվել, Սահմանադրական դատարանը ամբողջությամբ հեչ արեց, այսինքն հիմա հերթով դատարանները ստիպված են լինելու մեր գործընկերներին բանտերից դուրս թողել։ Այդ դեպքում Փաշինյանն ասում է եռագլուխ մաֆիան հովանավորում է դատավորներին, դատական համակարգը կոռումպացված է համարում։ Դե երևի եռագլուխ մաֆիա ինքը իրենց նկատի ունի, ես չգիտեմ ում մասին է խոսքը։ Պարոն Կարապետյան, իսկ այս մանդատներ վերցնելը կարող ենք ասել նաև, որ ձեր գաղտնի պլանի մեջ էր մտնում։ Մեր գաղտնի պլանի մեջ դա էլ էր մտնում եւ այլ քայլեր էլ էին մտնում։ 5 քայլ մենք հրապարակեցինք։ Հաջորդ քայլերը հաջորդ Իսկ անգամ։ Համակերպել եք, որ ընդդիմության առաջնորդ դարձաք վարչապետի փոխարեն, այդպես էիք ուզում։ Հիմա փաստորեն ընդդիմության առաջնորդ եք։ Ես այդպես չէի ուզում, դուք էիք այդպես ուզում։ Իմ ուզելով դարձաք։ Ինձ մը դուք էլ էիք շատ ուզում դա։ Պարոն Կարապետյան, իսկ ազգային ժողովում ո՞րն է լինելու ձեր առաջին քաղաքական կամ օրենսդրական նախաձեռնությունը, որով թիմը հանդես կգա։ Դե թիմը կուսումնասիրի, որը կհամարի նպատակահարմար, դրանով էլ հանդես կգա։ Շնորհակալություն։ Արմենիա TV-ի հարգելի հետևորդներ, ուղիղ հեռարձակմամբ աշխատում ենք հակակոռուպցիոն դատարանից։ Մենք քիչ առաջ զրուցում էինք ուժեղ